Ստեղ կա շատ պարզ պատասխան, պետք է հասկանալ, թե ինչպես է ինքնությունը որտատակերը։ Ես ունեմ դրա հարցի պատասխանը, հա։ Ըստ իզ այդ ինքնությունը որտատակ եղավ այն ժամանակ, երբ որ կապիտուլյանտ իշխանությունը խաչակած արշավանք հայտարարեց ու մինչև հիմա վարում է կրթության համակարգի դեմ։ Այո, այո։ Ես բազմիցս անգամ ասել եմ, որ այն չարաբաստիկ օրը, երբ որ սրանք իրենց կոտրած ձեռքով Հայոց պատմության դասագրքերի մեջ արևմտյան Հայաստանը անվանեցին արևելյան Անատոլիա, այդ օրվանից մեր գլխին գալու էր այս արհավիտքը։ Մենք կոկորդ էինք պատրում ասելու, որ քանի էս իշխանությունը բուհերի կառավարման խորհուրդները փոխելու փորձում է դարձնի ԿՊ-ի այսպես ասած վարչը տարածքային միավորներ, հա բուհական համակարգը մնալու է թրքահպատակ իշխանության կոշիկների տակ։ Հիմա հասկանում եք, մինչև կրթության համակարգը չզարթնի, հա այս ամեն ինչը հաղթահարել չի լինելու։ Ես ուզում եմ կոչով դիմել մեր ուսանողությանը, մեր վար ուսանողությանը, իմ ուսանողներին, որոնք անընդհատ հարցնում են ինչա պետք անել։ Հասկանում եք, երեխեք ջան, դուք լավ գիտեք, որ ես, իմ ընկերները, իմ կոլեգաները ձեզ ակադեմիական առարկաներ սովորացնելուց բացի մանկավարժություն, փիլիսոփայություն, հոգեբանություն, այդ ամեն ինչից սովորացնելուց բացի ձեզ դարձիրակում էին, որ կա մի հատ կարևոր օրակարգ ևս, դա մարդ լինելու օրակարգն է։ Մենք ձեր հետազոտական աշխատանքները կազմակերպելուց բացի ձեզ դարձիրակում էին, որ կա մի հատ էլ ավելի կարևոր առաջնահերթություն, այդ հայ մնալու առաջնահերթությունն է։ Հիմա հիմա երեխեք ջան, եթե հասկանում եք, եթե բուն կարելի է 3-ներով սովորել, եթե բուն կարելի է 4-ներով սովորել, եթե բուն կարելի է մեզ խնդրել, որ ձեզ ընդառաջենք ինչ-որ սոցիալական խնդիրներից ելնելու, հասկացեք, հնարավոր չի կյանքում առհասարակ մարդ լինել 3-ի, հնարավոր չի, հնարավոր չի ոչ միայն այս պայքարի համար, առհասարակ հնարավոր չի, հնարավոր չի հայ լինել ձգտելով 4-ի, հնարավոր չի հայ լինել կարմիր դիպլոմի ձգտելով։ Հիմա հասկանում եք, երեխեք, դուք ունեք մի հատ էլ ավելի կարևոր քննություն, դուք մի հատ պետական քննության առաջ եք, այդ հայրենիքը պահելու, պետությունը պահելու, այս պետությանն ու հայրենիքին արժանի լինելու քննությունն է։ Հասկանում եք, եթե բուն քննությունները տապալելուց հետո հնարավոր է լինում բաց դռների օր, այս պայքարը տապալելուց հետո որևէ բան չի լինելու, եթե Աստված մի արած է, դուք լիկվիդ մնացիք այս քննությանը, մենք բոլորով ենք լիկվիդացվելու։ Ու այդ լիկվիդացիայից հետո ձեր ընտրած մասնագիտությունների փոխարեն գալու է փոխարինի երկու հատ մասնագիտացում, երկու հատ ընդամենը, կամ սովորելու եք թուրքական բաղադրատոմսով թե պատրաստել, կամ ստամբուլյան բարբարով թուրքերի երկարաճիտ կոշիկները մաքրել։ Սիրելի ուսանողություն, այսօր դուք եք որոշելու հայ թուրքական սահմանի հնարավոր բացման դեպքում հայ թուրքական սահմանային հանցակետը Թարյաթի թե Սողոմոն Թելերյանի անունով անվանակոչվելու։ Ժողովուրդ ջան, թող ամբարտավարություն չհնչի, բայց երկրորդ կոչս ուզում եմ ուղղել մեր բուհական միջավայրի ակադեմիական շրջապատի ամենակարևոր բանիշներից, գործընկերներից մեկին, հա, բուհերի պրոֆեսորա դասախոսական անձնակազմին։ Սիրելի կոլեգաներ, սիրելի գործընկերներ, հասկանում եք, եկել է պահը, երբ որ պետք է թացը բաժանել չորից, կորեկը զատել ծորենից, պսևդո այսպես ասած մտավորականությանը զատել իրական մտավորականությունից, որովհետև չկա մտավորականություն պետությունից դուրս և չկա պետություն առանց մտավորականության։ Հիմա եթե այդքան դժվար է զատումը անել, ես կարող եմ շատ կարճ բանաձև ասել, հա, պսևդո մտավորականությունը հակված է ամեն օր երկար բարակ, տեսական ճառեր, դասախոսություններ ասել, բայց երբ որ պահը գալիս է, որ ինքը պետք է կանգնի ազգի ու պետության կողքին, ինքը բարանում է, ինքը չի ուզում իր բաժին պատասխանատվությունը վերցնի, բայց
այդ տեսակի կողքին կա նաև իրական մտավորականի տեսակը, որը գիտի զգալ, որը գիտի պայքարել, որը գիտի հաղթանակի բերկրանքը, որը խոսում է այն արժեքներից ու այն գաղափարներից, որը պատրաստ է իր գործունեությամբ ու իր կյանքի գնով առաջ տանը։ Գիտեք, ես քանի օրը խոսակցություններ պատտվեցին, որ ոստիկանությունը պտտվում է բոհերում, դեկանատներից մացաններն են ուզում, բացակալերի անուններն են նայում, ցուցակներ են կազմում։ Սիրելի կոլեգաներ, հա, հասկացեք, որ ի վերջո պետք չէ ուսանողներին ճնշել, պետք չէ ուսանողներին դատապարտել։ Այդ ուսանողները մեր դաստիարակած ուսանողներն են, մեկը հենց մենք ենք այդ ուսանողներին որպես հայ ու հենց մարդ դաստիարակել, ու այդ ուսանողների մղած պայքարը այսօր գնում է հանուն այդ արժեքների, այն արժեքների, որը հենց մենք ենք իրաց փոխանցել։ Երրորդ կոչս ուզում եմ հղել մեր ոստիկաններին։ Ոստիկաններ ջան, մենք իրականում տարբեր խրամատներում չենք, մենք տվում ենք նույն խրամատներում, այդ գիտակցում ենք և մենք, գիտակցում ենք և դուք։ Այո, շատ են լինում դեպքերը, երբ մեզ բռնի ուժով բերման եք ենթարկում, շատ են լինում դեպքերը, երբ գերազանցում եք ձեր լիազորությունները, բայց ի վերջո հասկացեք, որ մենք պայքարում ենք նրա համար, որ ձեր ուսադիրների վրա վաղը կիսալուսիններ չավելանան։ Մենք պայքարում ենք, որովհետև հասկանում ենք, որ ձեր ուսադիրներն են մեր ինքնության վերականգնման ու մեր սուվերենության վերահաստատման երաշխիքը։ Ոստիկաններ ջան, մենք բոլորս, և մենք, և դու նույն մսից ու նույն արյունից եք, մեզ բոլորիս մայրը բերել ես աշխարհ, մենք բոլորս հայի տեսակից ենք, մենք բոլորս հայի մսից ու հայի արյունից եք, ու ամեն անգամ, եվ որ ձեզ հրամանը իջեցվում, որ մեզ բռնի ուժով բերման ենթարկեք, հիշեք Շուշիի մշակույթի տան դեպքերը, հիշեք ու մտածեք, թե ով էր այն մեղավորը, որը պատճառ դառավ այդ մսաղացին, մտածեք, թե ում միշտ ու արյունը գնաց զոհ այդ մսաղացուն։ Ոստիկաններ ջան, եվ որ մենք ձեզ ասում ենք, ոստիկանը Նիկոլ չի, դա բացարձակ վիրավորակ չի, հակառակը, մենք ձեզ փորձում ենք հաճախոսել, որովհետև ասելով ոստիկանը Նիկոլ չի, մենք նկատի ունենք, որ դու թուրքահապատակների ենիչերները չեք, ասելով ոստիկանը Նիկոլ չի, մենք նկատի ունենք, որ դու հողատուներ չեք, որ դու դավաճաններ չեք, ասելով ոստիկանը Նիկոլ չի, մենք նկատի ունենք, որ դու հայ ժողովրդի ծոցից ելած լիարժեք ու մեզ հավասար զավակներ եք։ Վերջում ելույթս ուզում եմ ամփոփել Ռաֆու հետևյալ խոսքերով։ Ռաֆին ասում են, մենք աշխարհում բարեկամ չունենք և չենք էլ կարող ունենալ, քանի որ մենք ինքներս մեզ բարեկամ չենք, ով իր ազգը, հայրենիքը չի սիրում, իրավունք չունի օտարից ձեր պահանջելու։ Մեր դժվար վիճակը մենք ինքներս ենք ստեղծել մեզ համար, ուրիշ ոչ ոք մեղավոր չէ։ Վերջում ուզում եմ ասել, Նիկոլ, գնա, գնա, ազատվի մեզանից, մենք էլ քեզանից, անաց Նիկոլ Հայաստան, անաց Նիկոլ Հայաստան, անաց Նիկոլ Հայաստան, անաց Նիկոլ Հայաստան, շնորհակալություն։